Երանի նրանց, որոնք չեն տեսել, սակայն կհավատան։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, Հովհանես Ավետարանիչը իր գրքում նկարագրում է, թե ինչպես է հարությունից հետո Հիսուս Քրիստոս հայտնվում աշակերտներին։ Առաջին անգամ, երբ հայտնվում է աշակերտներից Թովմասը, այնտեղ չի լինում։ Երբ նրան պատմում են այդ մասին, նա թերավատությամբ է մոտենում և պատասխանում. Եթե չտեսնեմ նրա ձեռքերի վրա մեխերի նշանը, և իմ մատները մեխերի տեղերը չդնեմ, ու իմ ձեռքը նրա կողի մեջ չխրեմ, չեմ հավատա։ Երկրորդ անգամ, երբ երևաց Քրիստոս իր աշակերտներին, Թովմասին ասաց. «Բեր քո մատները և դիր այստեղ, ու դես իմ ձեռքերը, և բեր քո ձեռքը ու մտցրու իմ կողի մեջ, անհավատ մի եղիր, այլ հավատացյալ»։ Անմիջապես Թովմասը պատասխանեց «Դեր իմ և Աստված իմ»։ Հիսուս Քրիստոս նրան ասաց. «Որովհետև դու տեսար, հավատացիր, երանի նրանց, որոնք չեն տեսել, սակայն կհավատան»։ Սիրելիներ, աշակերտները բազում անգամներ համոզվել էին Հիսուս Քրիստոսի Աստված լինելու մեջ, և մի քանի անգամ էլ իրենք էին նրան այդպես անվանել, սակայն Քրիստոսի չարչարանքներից և խաչելությունից հետո նրանք լցվել էին վախով, երկմտում և թերավատությամբ էին մոտենում Աստված լինելու փաստի հետ, սակայն տեսնելուց հետո նորից քաջալերվեցին և վերականգնեցին իրենց հավատքը։ Ուրեմն սիրելիներ, ավետարանական այս հատվածը ոչ միայն աշակերտների հավատքի վերանորոգման պատմություն է յուրաքանչյուրիս համար, այլև գալիս է մեզ պատգամ փոխանցելու, որ քաջ ու հաստատուն լինենք մեր հավատքի մեջ, ինչպես դարերի ընթացքում մեր նախնիները արիաբար և հաստատուն իրենց հավատքի մեջ իրենց կյանքը զոհեցին վասն հավատով և վասն հայրենյաց։ Այնպես էլ մենք այս օտար ափերում քաջաբար և հաստատուն պահենք մեր հավատքը, մեր մայր լեզուն ու մեր մշակույթը։ Ահա և շաբաթվա խորհուրդը։